Օձունում Զազուկի Համբոյի պատմությունը նույնքան հայտնի է, որքան Քաջնազարի կամ էլ Թումանյանի Գիգորի պատմությունը։ Սակայն այդ պատմությունը ոչ ոք Աքուանց Սարգսից ավելի լավ չի պատմի։ Նա է Օձունի քեֆ ուրախությունների ամենալավ երգիչն ու կատակչին։ Պատմությունների սիրահար, ու թե բան է, տրամադրությունը լավ եղավ, կհիշի ու կպատմի գյուղի անցած գնացած իրադարձությունների ու մարդկանց մասին։ Զազուկի Համբոն դե անվախտ Օձունը ուզու լարակոչել, բաղուցել Օձունել էր, ասեան հրջգամ ազմոսուլ ասենք նրա խմբի մետր, ամբոր գեղը մտած հավերից ողջար թար բան գողանելի սելեք, բան հավ ողջար բերելա, վերջը այլանդակ գեզ մարդել է, շատ վատ մարդել է, բերելի սելել ու տելի սենել է։ Համբոյի հովանավորը այս կողմերում հայտնի ղաճաղ ղրջղամանց մոսոլն էր, ավազակ էր, սակայն գյուղին մեծ օգնություն բերեց 18-ին, երբ թուրքերը մտան Օձուն, հետո էլ վրացական մենշևիկների կարճատև իշխանության ժամանակ, սակայն մոսոլը Համբոյին չէր սաստում, օձնեցիք կամ այն ժամանակվա ուզուլարձիկ որոշեցին դաստիարակել Համբոյին։ Ռեսին մուրքսելիս են էլ է, տապանելիս էլ է, ուզուլարձիկ էշին նստարձել են ու սաղ մանածել գեղմա, ժողոր թքեցեք Զազուկի Համբոյին, որպեսի խելոքանա։ Սակայն դա էլ չի օգնել, գյուղացիկ որոշում են դատաստանի ենթարկել Համբոյին։ Գիշերով բռնում բանտարկում են Մարաքում, հաջորդ օրը Ալեքան ծառուտնի զուռնի ձենին ողջ գյուղը հավաքվում է գյուղամիջում։ Պեղլու Ղազարը, որ անգրագետ, բայց հարգված մարդ էր, վարում է հասարակական դատը։ Բողոքողները պատմում են, որ Համբոն դեմքին մուրքսած թաքնվում է քարայրում, տպանչոնց ոչխարները մոտենալուն պես խրտնացնում քարից գլորում է հոտը։ Մեկ ուրիշի մեղվանոցն է քանդել, մեկի խոտի դեզը վառել ու այսպես շարունակ։ Ժողովը որոշում է առավելագույն պատիժ։ Այնքան ծեծել են, տվել, ջարդել, փշրել, գեղը էլի, գեղով վերդ բան, այդ գեղեն են վաղթն ասեն սամասուց, հասարական կան պարսավանք էլի, պրեմոյի որոշել են, որ դան ոյ մի դատարան, ոյ մի բան պետք է գեղովի վրա դառնանք սպանենք։ Այդպես էլ անում են, խփում են ով ինչով կարողանում է, Մահամերձ Համբոյի մարմինը եզներով քարշ են տալիս գյուղի ծայրը, սակայն Համբոն հոգին չէր տալիս։ Մի հատ Սարգս էլ էլ հրացանը ձեռին գարիս մեր ուզուլարձի, խնդրել են, ասել են մի հատ խփե հրացանով, խփելա էլ թողել էլ չեն, ուր գրեզման ու բան թաղեն, հենց էս տրկտումն էլ թաղել են մոսո բանին, Զազուկի Համբոյին։ Այն օրվանից Օձունում վատ մարդուն ասում են Զազուկի Համբո, իսկ պատժելու սպառնալիքը Զազուկի Համբոյի կանենք։ Հրաչապապինյան, Հայլուր։